Եթե մենք այս ծառը անվանենք Քամատապալ, ապա հարցարճանում որտեղից տեղ դուրժբեկի հետքերը, այդ որ ցեփավոր քամինա իրենց օգնել, որ տապալվի ու ոնց հաստեղ կրակ վառվել, դուք արդեն գիտեք։ Հիմա գնում ենք առաջ։ Այս ծառը թվում է առողջ ծառ, բայց ինքը շուտով կդառնա Քամատապալ։ Տեսեք, ինչո՞ւ մեկը օգնում է քամուն, որպես այս ծառը տապալվի։ Ուսա ստեղ արվում է մեծ մասշտաբով։ Հիմա նայեք այս մյուս ծառը, հսկայական ծառ, ինչո՞ւ մեկի անուն է վրեն նշած, սենց են մարդիկ նշում, որ ես իմ ծառն է, որպես իրենց հարևան ընկերը գյուղացին չտանի այդ ծառը։ Իսկ նշելուց բացի նաև էլի օգնել են քամուն, ժողովուրդ ջան։ Դիլիջան ազգային պարկի տնօրինությունը անդադար ասում է, որ Քամատապալ ծառեր են հավաքվում ու ինքը անձամբ հսկում է այդ պրոցեսը։ Այսա, սանք են այդ Քամատապալ ծառերը։ Հիմա ուշադիր նայեք այ այնտեղ, ինչքան Քամատապալ ծառեր են ստեղից ընկել։ Սրանք էլ նոր են, վաղուցվային, հա։ Եթե վաղուցվային եկեք գտնենք իրենց վրա նշանը, կամ եթե նշանը դրել են, ինչ են ասում, ծառը հատումներ չկան։ Էլի եւս մեկ Քամատապալ ծառ, ժողովուրդ, տեսեք, քամին այս ամեն ինչը տապալել։ Այն քամին, որը պարտավոր է հսկի այս անտառները, ինքը տապալել է այս ծառերը։ Բա շարունակենք, եւս մեկ ընդեղ Քամատապալ ծառ, դատելով մասշտաբից ու նրանից, որ այս տարածքը այդքան էլ թաքնված չի, ուղղակի մենք ենք աշկաթողարել հարց։ Այդ ո՞նց եղավ, որ նորանշակ տնօրենը ամեն օր այն ճանապարհի վրա լինելով չիմացել, որ այդտեղ տենց բանը կատարվում։ Մենք չենք մեղադրում տնօրենին, ամեն ինչ հնարավոր է, մենք հուսով ենք, որ այդ մարդ իրա գործը լավանում է, բայց եկեք մի հատ այդ հարցը տանք ու սպասենք պատը։ Այսի շուրտված կետրած ծառը արմատներ հանում են վերև, բերնա դնում են ներքև։ Погоди, об ней быть может ветер знай, он поможет, ты к нему теперь ступай, не печалься же, прощай. Ты гоняй в стаи туч, ты волнуй в синем море, всюду веешь на просторе. Аля скажешь мне в ответе, не видал ли где на свете ты царевны молодой? Я жив.